Երբ փոքր էին ամենամեծ երազանքը բարետիպարուհի դառնալն էր։ Ծնողներիս խնդրեցի, որ ինձ բերեն հենց պարարվեստի ուսումնարան։ Դարձա 14 տարեկան, ինձ ասեցին, որ վերջացած է քո կարիերան որպես բարետիպարուհի եւ պետք է դուրս մնաս։ Իմ համար դա ամենադաժան օրն էր երևի։ Եվ այդ օրվանից ես ինձ ասեցի, որ եթե ես չեմ պարելու, ես կլինեմ գլխավորը եւ ես ինձ կպարացնեմ, այսինքն ես կբեմադրեմ ինձ համար եւ կլինեմ իմ ներկայացումների գլխավոր հերոսուհին։ Այդտեղից փոխվեց իմ ամբողջ կյանքը, երբ մինչև այսօր ես բեմադրում եմ։ Երկու ամիս լինելով Բեռլինում, ապրելով այնտեղ, շատ-շատ գրավիչ թանգարաններ կան, ներկայացումներ կան, բայց այնուամենայնիվ գրավեց այս թեման, Աննա Ֆրանկի թեման, եւ լինելով Աննա Ֆրանկին նվիրված տուն թանգարանում, ես հասկացա, որ չհաստատ ես պետք է անդրադառնամ այս թեմային, ինչքան էլ որ այն նեղ է, խոսում է շատ-շատ մեծ գաղափարների մասին։ Մի աղջկա օրագիր է, որտեղ մի ամբողջ կյանք կա, ապագայի, հավատի, լույսի, այդ ամենի հետ մեկտեղ ցավի։ Ես հասկացել եմ մի բան, որ ապրելով ավելի երկար քան Աննա Ֆրանկը, այդքան բան չեմ զգացել, ինչքան ինքը 14-ից 15 տարեկան հասած է։ Այդքան ինչքան որ ինքը ապրեց ու ինչքան որ ինքը զգաց, քննադատորեն էր մոտենում ցանկացած հարցի, ինչքան հասուն էր դատողությամբ։ Աննա Ֆրանկը, ես չգիտեմ ինչ կլիներ նրա հետ, եթե երկար կյանք ունենար, չլիներ այդ ողբերգությունը, ինչ եղավ իր հետ։ Անդրադառնալով ներկայացմանը, ասեմ, որ շատ նման է ինչ որտեղ պատմությանը, քանի որ ինչ որտեղ Աննան ուներ մանկությունից, Աննա Ֆրանկը ուներ երազանքներ, որոնք փորձում էր իրագործել պատերազմից հետո, երբ որ ազատ կլինի, բայց ցավոք սրտի չիրականացան նրա երազանքները։ Այս դեպքում մենք փորձում ենք տալ հնարավորություն Աննային ամբողջովին վերականգնել իր բոլոր երազանքները քիթի կերպարի միջոցով։ Ով սովորական աղջիկ է, չունի ոչ մի երազանք, ապրում է ուղղակի իր համար, ամեն օր հաց փնտրելու, ուտելու, հագնելու համար, բայց գտնելով կոշիկները, որոնք պատկանում են Աննա Ֆրանկին, իմանալով վերապրելով այն պատմությունը, ինչ Աննա Ֆրանկն է ապրել, որոշում է ամբողջովին նվիրել իր կյանքը հանրապատակի եւ ապրել այն կյանքը, ինչ որ չափից ավելի ճիշտ։ Ֆիլմը ամբողջ իր տևողությամբ լինելու է 15 րոպե, որի համար մենք ֆինանսական միջոցներ ենք փնտրում։ Մեր նախագիծը բաղկացած է երկու մասից՝ ներկայացում, մոնոներկայացում եւ ֆիլմ։ Երկուսը համատեղ պետք է գնան միաժամանակ բերում։ Ներկայացումը գնում է այսպես սկզբից մինչև վերջ, իսկ ֆիլմը սկսվում է վերջից եւ ավարտվում սկզբով։ Երկուսը միասին լրացնում են եւ ստացվում է ընդհանուր ներկայացում ամբողջական մտքով։ Ներկայացումը կենտրոնանալով Աննա Ֆրանկի վրա, ոչ միայն խոսում է Աննա Ֆրանկի ցավի մասին, այլ նաեւ աղջիկների, կանանց, երեխաների ցավի մասին։ Ամբողջական մեր նախագիծը հուսով ենք, որ շատ-շատ ճանապարհ ունի անցնելու, որովհետեւ լինելով հայ, այսինքն ստեղծագործողները հայ են բոլորը, բայց ինքը միջազգային թեմաների անդրադառնում։ Ներսում ընկած բոլոր թեմաները, բոլոր իրադարձությունները համաշխարային են։ Եթե մեկ ունի մի ուրախություն, բոլորի մոտ ուրախությունը նույն, այսինքն տարբեր արտահայտություններով, բայց բոլորս ուրախանում ենք։ Ունենք ցավ, ճիշտ է, դրանք կարող են տարբեր լինել աշխարհի ծայրերում, բայց մեկ է, ցավը նույնն է։ Հուսով եմ, որ այն կընկալվի աշխարհի բոլոր հանդիսատեսի կողմից, ոչ միայն Հայաստանի, այլ նաև Հայաստանի սահմաններից դուրս։